Han hon har ju vårt två och vår kvinnor på men kärar keli här surper. Sireli jaran kavorner, ihparner ev kuirer Isus Kristos. Այսօր եկեղեցին ընդհանրական գդոնե հոգեկալստյան դոնը, պենտեկոստեի դոնը։ Ինչ կնշանակե պենտեկոստե, կամ ինչ կնշանակե հոգեկալստյան դոնը մեզի համար։ Անշուշտ այս դոնը գավված է հին գդագարանին, բադմության, 50-րդ օրը, ասիգա իր նշանակությունն է պենտեկոստե, հրեաները գերտային Երուսաղեմ, դաջար, որպեսի իրենց հունցքերուն առաջին բդուղները ընձայեն Աստուծո և շնորհակալություն հայտնեն իր դված բարգևներուն, մանավանդ 10 պատվիրաններուն։ Եվ այդ օրը Նորեն, շատ մմարդիկ Երուսաղեմ գելեն, որպես իրենց աղոտքը, իրենց ուխտը, իրենց ներգայությունը և շնորհակալությունը հայտնելու համար դաջարի մեջ։ Եվ ըստ գործ առաքելոց, այն օրը նաև առաքյալները հոնեին։ Եվ այս առաքյալները գսպասեին Աստվածամոր հետ Սուրբ Հոգին մխիտարությունը, Սուրբ Հոգին, որ իրենց խոստացած էր Հիսուս Քրիստոս, ինչպես որ քիչ առաջ լսեցինք Հովհաննես Ավետարանիչեն 14-րդ գլուխը, երբ գսե իր աշակերտներուն, իր առաքյալներուն չմեկնած այս աշխարհեն, որ թեզի որբ պիտի չտողում, թեզի առանցին պիտի չտողում, թեզի մխիտարիչը պիտի ղրգեմ, ուղարգեմ։ Եվ այս մխիտարիչը, Սուրբ Հոգին, թեզի հետ պիտի մնա, պիտի հիշեցնե թեզ, ինչ որ սորվեցուցի թեզի, ինչ որ խոսեցա թեզի, ինչ որ հրաշքներ գադարեցի։ Մենք շատ լավ գիտենք ծննդոց քրկեն, առաջին էջերեն արդեն գգարտանք, թե Աստուծո հոգին ներգա էր բրկչակորձության կամ ավելի ճիշտ, և որ աշխարը Աստվածը ստեղծեց Սուրբ Հոգին ջուրերուն վրա ներգա էր։ Այսօր մենք գրնանք հարց մտալ մեզի, ինչ է տարբերությունը այն Սուրբ Հոգին և այսօրվա առաքյալներուն ստացած Սուրբ Հոգին։ Ո՞վ է տարբերություն գա։ Անշուշտ, այս Սուրբ Հոգին Հիսուսի միջոցով մեզի գներգայանա։ Եվ հոս է, որ մենք գիմանանք, գգիտնանք Սուրբ Երրորդությունը ինչպես կործեց մեր բրկչակորձության խորուրդը։ Դարագույշտ ենք, որ մենք Աստված մեզ ստեղծեց իր պատկերին համաձայն, դարագույշտ ենք, որ Սուրբ Հոգին ներգա էր և նաև գմասնակցեր այս ստեղծագործության, և Հիսուսի Քրիստոսի մարմին առնելով, խաչելելով և հարությամբ մեզի նաև դվավ այս Սուրբ Հոգին ներգայությունը մեր մեջ։ Ուրեմն գդարբերի, քանի որ այլևս գշոշափենք այս Սուրբ Հոգին մեր կյանքին ընդմեջեն, գշոշափենք ինչպես եկեղեցվող խորհուրդներով և Աստվածամոր ներգայությամբ մեր կյանքին մեջ, այսօր չմոռնանք մայիս ամիսն է, ամենայն կեղեցիկ ամիսն է դարվուն մեջ, բայց նաև ամենայն նվիրված ամիսն է Աստվածամոր, քանի որ Աստվածամայրը նաև ներգա էր հոգեկալստյան։ Եվ արդեն առաջին տարերեն իսկ
իկոններում մեջ գծված է Աստվածամայրը Գետրոնին, ինքն էր, որ գպաշխեր այն Սուրբ Հոգին աշակերտներուն հետ, որովհետև նաև գներգայացնե եկեղեցին։ Ուրեմն այս հոգեկալստյան դոնը մեզի համար մեծ դոն մնե, քանի որ հագաբատքերն է ուրիշ եղելության նորեն հին գդագարանի մեջ, երբ գգարտանք Բաբելոնի աշտարակը և որ փորձեցին միանալ ժողովուրդները և աշտարակ մշինեն, որպեսզի իրենք իրենց բահեն, բահբանեն, և Աստված ինչ որավ իրենց լեզունները փոխեց, որպեսզի չգարենան իրարու վրա հասկանալ և չգարենան շարունակել աշտարակը շինել։ Միացան, որպես սիկեշ պամը ենեն։ Այս հագաբատքերը այսօր գտեսնենք հոգեկալության դոնին և արարողության և հիշադակին Սուրբ Հոգին իջավ առաքյալներուն վրա իրենց լեզունները փոխեց, բայց միացուց, երբ գարտացինք այսօր Սուրբ Պետրոսը մեջտեղ գելե և գկարոզե, և գսե մեզի կործ առակելոցը մեկ օրվա մեջ ավելի քան 3000 մարդիկ ընդունեցան Սուրբ Հոգին և ընդունեցան Սուրբ Պետրոսի խոսքերը և քրիստոնյա դարձան։ Ուրեմն հագաբատքերն է Բաբելոնի աշտարակին այսօր հոգեկալուստը։ Ուրիշ գետմը գրնանք անոր վրա մտածել, պատմության ընթացքին մանավանդ հին գդագարանին միշտ եղած է միշնորդմը, որպեսի խոսեցնե Աստուծո և ժողովրդի միջե, որպեսի տարձի պերե ժողովրդը և որ առանցին գերտարգամ գեհերանար Աստուծո խոսքերեն, պատվիրաններեն, միշտ միշնորդմը գար, մարգարեմը գնդրեր Աստված իր ժողովուրդն է, որպեսի գարենա ըլլալ գամուրջը ժողովուրդին և Աստուծո միջև։ Այսօր այս դոնով, այս դոնը ըլլալով, հոգեկալստյան դոնը, ինչպես որ լսեցինք մարգարեին, թե Սուրբ Հոգին իջավ առաքյալներուն վրա և առաքյալներեն հավատացյալներուն, և գգարտանք կործ առաքելոցը գտեսնենք Սուրբ Հոգին աստեցությունը ժողովրդին և մանավանդ առաջին եկեղեցվող պատմության, թե ինչպես Սուրբ Հոգին գներշնչեր ըլլա առաքյալներուն, ըլլա ժողովրդին, ինչպես կվարվին, ինչպես այն փոքր հասարակությունը դեղ կրավեց աշխարհիս վրա, որպեսզի գարենա հագարակ բոլոր հագարակություններուն, դանչանքներուն և մահը գրծավ ինգզինքը վարդատրել բոլոր ժողովրդին, Սուրբ Հոգին աստեցությամբ և ներկործությամբ։ Եվ այլևս միշնորդի հին գդագարանի կաղապարախոսությամբ միշնորդի պետ չի գա այլևս, քանի որ ամենքս ալ, ամեն մեկը մեզ մեկը դառնա ներգայացուցիչը, ինչպես Սուրբ Պողոսը գսե, մեզ մեկ ամեն մեկ այլևս Աստուծո ներգայությունը, դաջարը, ողջ դաջարներն են, գսե Սուրբ Պողոսը, քանի որ Սուրբ Հոգին մեր մեջը նաև այլևս գպնագի, գկործե անշուշտ լավ կործերը։ Ուրեմն սիրելիներ, մեծ դոմն է այսօր եկեղեցվո համար, մենք գսենք եկեղեցվո ձնունդն է այսօր Սուրբ Հոգիով, հակառակ որ դաղավար դոմը չէ մեր դիսական գետնի վրա, բայց կարևորագույն դոնն է Սուրբ Հարութենեն ետ, քանի որ Հիսուս Քրիստոս ինչ որ խոստացավ աշակերտներուն դվավ, և այսօր մենք եթե գանք, այսօր եկեղեցին եթե հակառակ բոլոր դժվարություններուն, մարդահրավերներուն գշարունակե, քանի որ Աստուծո Սուրբ Հոգին գործե մեր մեջ։ Այսօրվա բադարակը, ապա հոգեանքստյան բաշխոնը պետք է գտնենք
Հանկության վահան Սուլյանին եւ Միշել Ջանջին, ինչպես գիտեք, Միշել Ջանջին նախքին սարգավակներ այս եկեղեցվոյ եւ բավական աբրեցավ այս ասենք մեր հասարակութենեն ներս ճիշտ այսօրվա պես 6 տարի առաջ մահացավ գուզենք զինքը իշել մեր բադարակին ընտածքին եւ հոգեհանգստյան պաշտոնին նաեւ եղբայր Վահան Սուլյանը որ մեր հայր Պետրոսին մեր բարեկամներ եւ նախքին նաեւ Նորնձայեր Հալեբի Սուրբ Վարդանանց Նորնձայարանին անցյալ տարի իր մահագնքեց մեծ արգածով Երևան Հայաստան աղոթենք իր հոգուին փրկության համար այսօր նաեւ մայիս 28-ն է մեր առաջին հանրապետության անկախության օրն է նաեւ աղոթենք մեր բոլոր սարտարաբադի բոլոր մարդիրոսներուն որ նահատակվեցան որպեսզի մենք ունենանք անկախ ազատ Հայաստան աղոթենք որպեսզի եւ շատ լավ գիտենք այսօրվա մեր Հայաստանի վիճակը լա քաղաքական լա դնդեսական լա նաև հավատքի եւ նաև մանավանդ մեր Արցախի դժվարությունները եւ մարդահրավերներ աղոթենք խնդրենք Սուրբ Հոգին որպեսզի իր հոգին արաքե մեր վրա մեր իշխանավորներուն վրա մեր հասարակության վրա որպեսզի գարենանք միացած միշտ միացած գարենանք Աբրիլ, Բահել, Բահբանել մեր ինքնությունը, մեր լեզուն դառնանք այսօրվա դոնին, Աստված չսավ մեկ լեզումը եւ մեկ եկեղեցիմը եւ մեկ քույնը, ոչ, ամեն մեկը իր լեզվով, ամեն մեկը իր քույնով, ամեն մեկը իր ասկով միացած հավատանք Աստուծո եւ հավատանք այս փրկչակորձության, նաեւ այսօր մենք կանչված ենք որպես հայեր, որպեսի միանանք, որպեսի գարենանք յետ Արնել եւ ցերկ ունենալ մեր բոլոր հավատքը, մեր բոլոր բադմությունը, մեր լեզուն, մեր ասկությունը բահելու, բահբանելու համար պետք է միասին ըլլանք, միադեղ ըլլանք, միացերկ ըլլանք, միասիրտ ըլլանք, որ գարենանք բոլոր դժվարություններուն հաղթահարել։ Աղոթենք նաեւ այսօր ունելուրը, բարի լուրը ունեցանք, որ սրբազան բաբա հաստատեց մեր սինոտոսական հայրերուն ընդրությունը ինչ որ գահայի կերաբայձար Ներսես Զաբարյանին որ առաջնորդ ընդրվեցավ Բաղդադի Իրաքի մեր հայ գատողի համայնքին համար աղոթենք մեր այսօր բաբադարակի ընտածքին իրեն համար որպեսի Աստված ինքը եւ Սուրբ Հոգին ներշնչի որ գարենա իօկուդես մեր ասքին մեր եկեղեցվո եւ մեր նվիրաբերության կորձին ամեն
այն հայր մեր, որ երգինս ես, Սուրբ Եղեցյանուն քո, եգես արքայություն քո, եղեցին գամ քո, որպես երգինս է վերգրի։ Ոչույն կեզ, Մարիա, մի շնորհով դերդ կեզ, օրհնյալ ես թվիգան այս է, օրհնյալ եմ դու, որով այնի քո Իսուս։ Սրտուի Մարիա, Մայր Աստծո, բարեխոսյա, ասում է մեր ապրածուս, այժմ եմ ժամանակա մեր ամեն։ Ոչույն կեզ, Մարիա, մի շնորհով դերդ կեզ, օրհնյալ ես թվիգան այս է, օրհնյալ եմ դու, որով այնի քո Իսուս։ Սրտուի Մարիա, Մայր Աստծո, բարեխոսյա, ասում է մեր ապրածուս, այժմ եմ ժամանակա մեր ամեն։ Ոչույն կեզ, Մարիա, մի շնորհով դերդ կեզ, Օրհնյալ ես թվիգան այս է, օրհնյալ եմ դու, որով այնի քո Իսուս։ Սրտուի Մարիա, Մայր Աստծո, բարեխոսյա, ասում է մեր ապրածուս, այժմ եմ ժամանակա մեր ամեն։ Ոչույն կեզ, Մարիա, մի շնորհով դերդ կեզ, օրհնյալ ես թվիգան այս է, օրհնյալ եմ դու, որով այնի քո Իսուս։ Սրտուի Մարիա, Մայր Աստծո, բարեխոսյա, ասում է մեր ապրածուս, այժմ եմ ժամանակա մեր ամեն։ Ոչույն կեզ, Մարիա, մի շնորհով դերդ կեզ, Օրհնյալ ես թվիգան այս է, օրհնյալ եմ դու, որով այնի քո Իսուս։ Սրտուի Մարիա, Մայր Աստծո, բարեխոսյա, ասում է մեր ապրածուս, այժմ եմ ժամանակա մեր ամեն։ Արքես ոչեն կարծորյան որդիք սեվայ, արքես առաջեն ողնալով եւ ողնալով այս մարդասված վայ, արդով բարեխոսն է, դարձու արմեզ ասվոր մության քո, եւ Իսուս օրհնյալ եմ դու, որով այնի քո Իսուս։ O bor mazo gutat o pare cu o casă cu vin a acia vasă me sur pasvadazin iar jamii sur hot mans în Christos si par cor e vor tvoi e vor cuin ser po ai jamii